2026 թվի տարեմուտին, սիրելի հայ ժողովուրդ, ես մաղթում եմ ձեզ միասնություն եւ միայն միասնականության հզոր էներգետիկայով հնարավոր է հաղթել ամենազորեղ թշնամուն անգամ։ Ես միասնականություն եմ մաղթում, միասնություն եմ մաղթում ձեզ բոլորիդ եւ պայքարի կամք։ Իսկ արցախահայությանը կոնկրետ ինչ կոչ կանեք։ Արցախահայությանը ես կոնկրետ կոչ կանեմ, որպեսզի պինդ եղեք, ամուր եղեք, մեր հետ վերադարձի իրավունքը մենք վաստակել ենք եւ մնում է միայն դա գեներացնել, իսկ միայն կարելի է գեներացնել միջազգային սուբյեկտի միջոցով, որ հանդիսանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, բայց ցավոք այսօր կառավարությունը ամեն ինչ անում է, որ այդ չլինի։ Համբերեք եւ զինվեք համբերությամբ, շուտով մենք կունենանք նոր կառավարություն եւ նոր ջիղով կլծվենք այդ գործին, սակայն իմացեք, որ միջազգային իրավունքի հետ մեկտեղ անհրաժեշտ է նաեւ ուժ, զորություն, դա էլ կունենանք։ Պինդ եղեք։